Պարոն Փաշինյան, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի նկատմամբ քրեական գործ հարուցվեց նրա Զագրեբյան ելույթից հետո։ Ըստ փաստաբանների այդ գործը Զագրեբում տեղի ունեցածը դուք ելույթ եք համարում։ Այո։ Լավ, ես կհամարեի խղճահարության արժանի դրսևորում։ Ինչպես դուք այն բնորոշեք, այդ դրանից հետո փաստաբանները պնդում են, որ դա մեկ հոգու տված ցուցմունքի վրա է հարուցվել քրեական գործը եւ հեռանկարներ չունի։ Ինչու նման թույլ հիմքերով հարուցվեց քրեական գործը, քանի որ նախկինում Սերժ Սարգսյանի հետ կապված բազմաթիվ մեղադրանքներ են հնչել եւ սրա հետ կապված, քանի որ դուք բանակցային գործընթացի ժառանգությունից խոսեցիք, կխնդրեմ ասեք, թե վարչապետ Նիկոլ Փաշինյան այսօր ինչ փաստաթղթի շուրջ է բանակցում։ Եվ երկրորդ հարցս, եթե կարելի է, ամուր սարին է վերաբերվում, պարոն Փաշինյան։ Նախորդ տարվա սեպտեմբերին հայտարարեցիք, կոչ արեցիք բնակիչներին հապաշրջափակել ճանապարհը, սակայն նրանք չհետևեցին ձեր կոչին։ Այսօր Լիդիան Արմենյան չի կարող մուտք գործել այդ տարածք։ Ձեր կարծիքով սա մեր երկրի համար կարող է որևէ իրավական խնդիրներ առաջացնել եւ կառավարությունը սրա հետ կապված որևէ խնդիր կոնկրետ գիտի, որի մասին չի բարձրաձայնում։ Շնորհակալ եմ։ Ոչ, կառավարությունը որևէ խնդիր չգիտի, որ չի բարձրաձայնում, իրավական խնդիրներ կարող է ունենալ, որտեւ ենթադրում եմ Լիդիանը արբիտրաժ կդիմի, եւ ես այսօր եմ կոչ անում բացել ճանապարհը եւ համարում եմ մեր սիրելի հայրենակիցների գործողությունները ոչ տրամաբանական, որովհետեւ իրենց պատճառով է, որ հարցը մտել է փակուղի եւ դուրս չի գալիս։ Չի լուծվելու այդ հարցը որևէ սցենարով, քանի դեռ այդ ճանապարհը փակված է։ Չի լուծվելու դա։ Այսինքն, ինքը նույն ստատուս քվոյի վրա մնալու է ինչ որ 2018 թվականին։ Ոչ ենկոմ, ոչ եսկոմ։ Հիմա ես օրինակ ինչ եմ մտածում Ամուսարի հարցի մասին։ Օրինակ ես շահագրգռություն ունեմ, որ Ամուսարի հանքը շահագործվի։ Եվ այո, եւ ոչ։ Ես շահագրգռություն ունեմ, որ Ամուսարի հանքը շահագործվի, որովհետեւ նախկինում ասել եմ, դա կապված է Հայաստանի անվտանգային միջավայրի հետ։ Օրինակ եթե Ամուսարի հանքը շահագործվեր, այս տարի մենք կունենայինք ոչ թե 7.5 եւ ավել, այլ եւ հետագայում էլ, այլ շատ ավելի մեծ տնտեսական աճ։ Հազարավոր աշխատատեղեր եւ այլն եւ այլն։ Բայց մյուս կողմից ես ոչ մի պարագայում չեմ համաձայնվի, որ Ամուսարի հանքը շահագործվի ի վնաս Հայաստանի եւ կոնկրետ Ջերմուկի եւ Հարակից գյուղերի բնակիչների առողջության եւ Հայաստանի բնապահպանությանը անվերականգնելի վնասներ հասնելու հաշվին։ Ինչ եմ ասում, անվերականգնելի, որտեղ հիմա որ դուք Երևանից եկել եք, այստեղ բնապահպանությանը վնաս եք հասցրել, որտեղ եկել եք մենք բոլորս, որտեղ եկել ենք մեքենայով, որը վտանգավոր արտանետումներ է թողարկում։ Նաև մեզ ենք վնաս հասցնում ճանապարհին։ Այդ շատ ուրախ եմ, որ ամեն դեպս այդ այնպեսին ա եղել, որ ժպտալով եք ասում դա։ Շատ, հա, շատ լավ։ Բայց ոչ մի պարագայում թույլ չեմ տա, որ այդ ի հաշիվ մեր բնապահպանությանը հասած անդառնալի վնասների աշխատի։ Հիմա, քանի որ այնտեղ ճանապարհը փակված է, կարողանում գալ եզրակայության, հիմա դա անդառնալի վնասներ պարունակող է, թե ոչ։ Եվ ես հարց ես վիճակում մնալու այնքան ժամանակ, քանի դեռ ես համարում եմ այդ գործողությունները չտրամաբանված, անհարգալից, եւ համարում եմ, որ այդ գործողությունները չեն բխում Հայաստանի Հանրապետության շահերից։ Եվ էլի ասել եմ, նախկինում էլ են եղել կասկածներ, հիմա էլ կան կասկածներ, որ նաև այդ իրավիճակում շահագրգիռ են որոշ շրջանակներ, ովքեր ամեն ինչ անում են, որպեսզի բորսայում բաներ տեղի ունենան, որպեսզի իրենք ձեռք բերեն այնտեղ գոյություն ունեցող բաժնետոմսերը, բայց իրենց էլ երազախապություն է սպասվում, որովհետև մենք այդպիսի զարգացումներ եւ այդպիսի մանր պրոցեսներ թույլ չենք տալու։ Եթե կպարզվի այդպիսի բան, կպատասխանատվության, ամենակոշտ պատասխանատվության կենթարկվեն բոլոր ներգրավված անձինք։ Հաջորդը,
Սերժ Սարգսյան նկատմամբ հարցում։ Ինչ թղթի շուրջ ենք բանակցում։ Դուք գիտեք, կարծես թե ուշադիր չեք, ես նախորդ հարցերին ի պատասխան ասացի, որ այս պահին Սևանի վրա դրված ոչ մի թուղթ չկա։ Թղթի շուրջ չենք բանակցում։ Բանակցում ենք, խոսում ենք այն ամենի շուրջ, ինչի մասին ես հայտարարել եմ 2019 թվականի մարտի 12-ին Ստեփանակերտում։ Սերժ Սարգսյանի գիտեք ինչ, կարծում եմ, ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ Հայաստանում կոռումպացված համակարգը շատ երկար տարիներ գործել է Սերժ Սարգսյանի ղեկավարությամբ։ Եվ ես սկսում եմ ձեր զարմանքը, թե ինչու բազմաթիվ այլ գործերով մենք չունենք լուրջ, ավելի լուրջ բացահայտումներ։ Ես սկսում եմ ձեր և 168 ժամ լրատվամիջոցի զարմանքը, թե ինչու այդ կոռումպացված պաշտոնյաները մինչև հիմա ազատության մեջ են։ Կիսում եմ և խոստովանում եմ, որ այդտեղ մենք ունենք պրոբլեմներ, և այդ պրոբլեմների հետ մասին ես բարբերաբար զրույցներ եմ ունենում մեր իրավապահ համակարգի ներկայացուցիչների հետ, ասելով, որ ես գոհ չեմ կոռուպցիայի դեմ պայքարի ծավալներից և որակից։ Այնպես որ հուսադրեք 168 ժամի ձեր գործընկերներին և ասեք, որ ամեն ինչ լավ կլինի։